Դաժան տարիներից ամենիշն էլ հիշում ենք, ոչ մի բան չի մոռացվում։ Բայց ինչքանով ես ուզում հիշես։ Որքան հիշում ես, այդքան վերապրում ես այդ ամեն ինչը, այդ կյանքը։ Որքան դաժաներ, այդքան իր մեջ մեծություն և առաքինություն կար։ Ես այդ ապրած տարիների մեջ կյանքիս իմաստն եմ տեսնում։ Մեր ընկերների Պանթեոն գերեզմանատունը փլվում էր։ Եվ այսօր էլ է փլվում, եթե մենք չավարտենք աշխատանքները։ Բոլորիս միտքը, նպատակը նա էր, որ պահպանվի, պահվի այս սրբավայրը։ Եկրապաների մարզունախակը Կամո Հովանիսյանի անձնական հսկողության ներքո այդ աշխատանքները տարվում են։ Օրես մեր պետք է վերակառուցվեր այդ Պանթեոնը, որովհետև այդ տղեկը անիշատակ չեն, և նրան հիշատակը հարկում ենք բոլորս, քանի որ մեր կողքին են զոհվել։ Եվ համոզված եմ, որ դեռևս նորից մեր համայնքը նորից գումար կտրամադրի մարզպետան, քաղաքապետան և էլի մարդիկ կօգնեն, որպեսզի ավարտենացնենք մեր կսկսած գործը։ Իրոք հասել էր արդեն այն վիճակի, որ պետք է արդեն այդ քայլը հող դառնային, և արդեն չէր երևալու, ով որտեղ է թաղված։ Ստիպված արեցինք այդ ամենը, նախաձեռնեցինք, ու համոզված եմ, որ կարողանք մինչև վերջ տանենք։ Այս խնդիրը մի քանի անգամ է բարձրացել ավականու նիստի ժամանակ, ոչ միայն այս վերջի ավականու, նաև նախորդ ավականու ժամանակի հարցը բարձրացվել և բյուջեում ինչպես նախատեսվել է գումար, պլանավորվեց բյուջեում գումար դրվեց 10 միլիոն դրամ, որը կբավականացնի ընդամենը 30, ինձ թվում է 30, որովհետև 300,000-ից մի քիչ ավելան ամեն գերեզման։ Ինչպես կարելի ասենք այդ մարդկանց արածը մոռանալ, այդ մարդկանց միանց կյանքն են իրանք տվել, իհարկե մեր բոլոր ապրողները հենց մեզ համար են առաջացել նանում դա։ Ես կարծում եմ, որ դա քննարկման անգամ հետաքրքրի, անպայման պետք է խնդրի լուծվի, և եթե պատերազմի մեջ ենք, առավել ևս պետք է մենք հարգենք մեր ազատամարտիկների արածը։ Այստեղ հավաքված են երկրպայի տղաները Վանաձորի, նաև իրանց երեխաները, որ կատարում են մաքրման աշխատանքներ, չինարական աղբը, որ արդեն որոշ գերեզմանները, որ նորից կառուցվել է, չինարական աղբը տեղափոխում է, որպեսզի մաքրենք կարողանան շինարեն նորից իրենց աշխատանք շարունակել։ Մեզ բախտ վիճակվեց, մեր կյանքը դնենք ֆիզիկապես, բարոյապես, և այսօր պարտավոր ենք այդ ապրած տարիների թափած ջանքերը, մեր ընկած տղաների հիշատակը, մեր հիրավոր ընկերների, այդ բոլորը պահենք, պահպանենք սրտորեն, և մեր զավակներին փոխանցելով մեկ է զնուփապագը, որ ենք էլ շարունակող ենք, դա է կարևորը։